Բարև ձեզ, դուք դիտում եք հեռանկարը և այսօր իմ զրուցակիցն է Հայ Հեղափոխական Դաշնակցության բյուրոյի անդամ և այդ կուսակցության համապետական ցուցակով առաջադրված Սպարտակ Սեյրանյանը, շնորհակալություն Սպարտակ։ Ես եմ շնորհակալ։ Վաղը մի օրը պաշտոնապես սկսվում է քարոշչությունը, բայց մենք հասկանում ենք, որ այս պահից ցանկացած բար, ցանկացած քայլ, ցանկացած այցելություն ընկալվում է որպես քարոշչություն, նորմալ է։ Խորքի մեջ ինձ թվում է, որ ոչ թե այս պահից սկսած, երևի 3-4 ամիս արդեն բոլոր քաղաքական ուժերի, ովքեր որ հայտ էին ներկայացնելու մասնակցելու խորհրդարանական ընտրություններին, բնականաբար նրանց բոլոր քայլերի, համենայն դեպս հրապարական քայլերի մեջ, եթե ոչ ուղղակի քարոշչություն, ապա քարոշչության տրամաբանություն բնականաբար պետք է լիներ։ Ընդհանուր առմամբ ես դրա մեջ որևէ վատ բան չեմ տեսնում, որովհետև քաղաքական ուժերը իրենց քարոշչությունը հաջորդ խորհրդարանական ընտրություններին պետք է որ սկսվեն նախորդ ընտրությունների ավարտի հաջորդ իսկ օրվանից, այսինքն նրանց աշխատանքի բովանդակության կողմերից մեկն էլ հենց քաղաքական քարոշչությունն է, արված աշխատանքների, խոստումների, ծրագրերի հանրայնացումը և դրանց միջոցով ընտրողի համակրանքը շահելը։ Այդ առումով աննորմալ բան չեմ տեսնում, ընդհակառակը տեսնում եմ որոշակի տարբերություն նախորդ խորհրդարանական ընտրությունների, այսպես ասենք, պաշտոնական քարոզարշավի մեկնարկից առաջ ընդհանուր մթնոլորտի հետ կապված որոշակի դրական ավելի շատ տեղաշարժեր տեսնում են։ Պաշտոնյաները, այդ թվում նաև դաշնակցական նախարարները, գնալու են ի պաշտոնես տեղ-ընտեղ, կարողը ժապավեններ կտրեն, խորհրդակցություններ անցկացնեն, որպես նախարար կամ մարզպետ, հա։ Եվ դա չի ներկայացվելու կամ չի հաշվարկվելու որպես քարոշություն, դա արդար է։ Արդար ինչ տեսակետից, եթե մենք քաղաքական տեխնոլոգիայի և քաղաքական մրցակցության ընդհանուր կանոնների տրամաբանությամբ նայենք, ապա միանգամայն տրամաբանական է, որ դաշնակցական որևէ նախարար նախընտրական քարոզարշավի մեկնարկից առաջ իր բոլոր քայլերում առաջի հերթին պետական պաշտոնյա է։ Եվ նա բոլոր գործառույթները պետք է ուղղված լինեն պետական քաղաքականություն իրականացմանը։ Հիմա եթե որևէ նախարար ի պաշտոնը պետք է գնա ժապավեն կտրի, նա այդ ժապավենը չկտրի միայն այն պատճառով, որ մեկ ամիս հետո ընտրությունները եւ դա հաշվելու է որպես նախընտրական քարոշչություն, դա էլ տրամաբանական չէ։ Միուշապատվանից սկսած։ Գոնե մեր նախարարների պարագայում մենք հստակ տարանջատում ունենք, եթե արձակուրդել անգամ չլինի, ապա նրանք իրենց որպես կուսակցության ներկայացիչներ իրենց մոտեցումները ծրագրերը ընտրողների հետ իրենց հանդիպումները կկազմակերպեն բնականաբար պետական աշխատանքից հետո ազատ, եթե կարելի իրենց պարագայում ասել, ազատ ժամերի հաշվին, բայց ի վերջո բոլոր քաղաքական ուժերի իրենց, եթե չասեմ լավագույն կադրերին, ապա աչքի ընկնող հանրային ճանաչում ունեցող կադրերին բնականաբար գործուղել են պետական այս կամ այն աշխատանքի։ Եվ այնքան էլ արդար չէր լինի, որ քաղաքական ուժերը իրենց կադրային զինանոցից դուրս թողնեին այն մարդկանց, որոնք որ տրամաբանում են։ Ժապավեն թող չկտրեն։ Ժապավեն չեմ կարծում, որ գոնե մեր նախարարների պարագայում նրանք շեշտադրումը կանեն, որ այդ ժապավենը, որ կտրվում է միայն այն բանի շնորհիվ, որ իրենք դաշնակցական նախարար են։ Վարչական լծակներ, դպրոցներ, մանկապարտեզներ, եթե նախարարը դաշնակցական է, ասենք, կրթության, Եթե որևէ մեկը Հայաստանի Հանրապետության կրթության նախարարի եւ նախարարության գործառույթներին լավ ծանոթ է, ապա նա շատ լավ պետք է իմանա, որ հանրակրթական համակարգի հաստատությունների 1/17-ն է, որ անմիջականորեն կադրային եւ վարչական իմաստով ենթարկվում է կրթության նախարարին, դրանք ավագ դպրոցներ են։ Մնացած որևէ դպրոցի վրա, տնօրենի վրա կրթության նախարարը որևէ լծակ չի կարող օգտագործել այն պարզ տրամաբանությամբ, որ ինքը չէ գործատուն տվյալ դպրոցի տնօրենի։ Մյուս կողմից վարչական լծակի օգտագործումը ունի տրամաբանություն միայն այն պարագայում, եթե ես ձեզ ասում եմ կամ հորդորում եմ ձեր ձայնը տալ ինձ միայն այն տրամաբանությամբ, որ դուք իմ մոտ եք աշխատում, բայց հետո ես պետք է կարողանամ վերահսկել
Դուք դա արեցիք թե չէ։ Եթե դուք ինձ ասում եք այո, իհարկե իմ ձայնը կտամ ձեզ, բայց հետո գնաք քվեարկեք ձեր խղճի մտոք, կնշանակի, որ որևէ վարչական լծակ ըստ էության չի էլ աշխատում գոնե այդ համակարգում։ Դուք կարծում եք, որ վարչական լծակները ընդհանրապես չեն գործել։ Ես այդպեսի բան չասի, ես օրինակը բերեցի կրթության նախարարության։ Ես գործատու եմ, չգիտեմ, մասնավոր սեկտորում։ Ես ասում եմ բոլորին մեկ մարդու նման ՀՀԿ-ին ձայն կտակ։ Նրանք ասում են այո եւ գնում են ում ուզում ձայն են տալիս։ Ամբողջ ընթերը հետեւյալն է։ Նախ ես ձեր հարցին պատասխանելուց օրինակը վերեցի, քանի որ դուք հարցը տվեցիք կրթության նախարարության վրա, ես կրթության նախարարության վրա վերեցի օրինակը։ Ես այնքան միամիտ չեմ, որ կարծեմ, որ վարչական լծակ ընդհանրապես չի աշխատելու։ Ես ուղղակի ասում եմ, որ վարչական լծակի հնարավորությունների մասին խոսակցությունները պետք է չափազանցել հենց իմ բերած տրամաբանությամբ։ Հրահանգ վարչահրամայական մեթոդով միշտ չի որ հրամայողը կարող է վստահ լինել, որ իրեն այդ համաձայնվողը անպայմանորեն իր կամքով է քվեարկելու։ Եվս մի մտահոգիչ երևույթ ռեյտինգը։ Նույնի դեպ ասեմ ձեզ նաև այն բոլոր գումար բաժանող, ընտրակաշարք բաժանողների դժբախտությունն է չակերտավոր, եթե կարելի ասել, որովհետև նույն ընտրողը կարող է գումար վերցնել ամենատարբեր քաղաքական ուժի ներկայացուցիչներից, հետո գնալ քվեարկել ինչպես ինքն է ուզում, ինչի օրինակը Հայաստանում բազմաթիվ եղել են, եւ ամենասարսափելի դժբախտությունը կայանում է նրանում, որ քաղաքական այն ուժերը, ովքեր որ ընտրակաշարքի վրա կամ շեշտադրում են այլ կամ պատրաստում են շեշտադրում անել գումարային առումով, իրենք հասարակության մեջ ստեղծում են մի մտնոլորտ, որ առաջ երթին աշխատելու է իրենց դեմ։ Խափելու իմաստով։ Խափելու, հա։ Ռեյտինգայինը, հա, որը ընտրակաշարքի հետ սերտ կապակցված է այսպես, եւ ոչ միայն ընտրակաշարքի հետ, այլեւ արդեն տեղական ռազմորկաների, դանակահարությունների եւ այլն, որոնք կլինեն հենց ցուցակի ներսում, այսինքն տվյալ կուսակցության ներսում։ Ինչու ենք մարդկանց այդքան թշնամասնում այդ ընտրությունների պատճառով։ Գիտեք ինչ, ինձ թվում է, թե ամեն դեպքում ես համոզված եմ, որ ընտրական համակարգը չի մեղավոր, որ երկու հոգի քաղաքակիրթ մրցակցություն նույնիսկ նույն թմի սահմաններում չեն կարողանում իրականացնել։ Ցանկացած որևէ ընտրակարգ եթե լիներ, եթե նախկինում ռեյտինգային չկար, ինչ է չէր լինում, որ նույն քաղաքական մեծամասնական էր։ Մեծամասնական էին, ինչ տարբերություն, նույնն էր, չէ՞, երկու մեծամասնական տեխնացուներ, նույն քաղաքական ուժի ներկայացուցիչներ, ոչ պակաս ավելի ինչ որ այլանդակ դրսևորումներով մրցակցություններ տեսել ենք։ Հիմա առաջընթացը ո՞րն է։ Դուք ասում եք, որ սա առաջընթաց է, չէ՞։ Ինչու՞ է առաջընթաց։ Առաջընթացը ոչ թե կայանում է նաև, որ մենք պիտի կարողանայինք ինքնիսի մի ընտրական համակարգ ստեղծել բոլորս միասին, որտեղ որ երկու մարդ իրար հետ մրցակցում են ոչ թե իրար ծեծելով, հայուելով, այլ գաղափարային մրցակցությամբ։ Առաջընթացը այն առումով, որ երկրում սահմանադրություն է փոխվել, ընտրական օրենսգիրք է փոխվել, եւ ըստ էության մի ամիս հետո Հայաստանում տեղի ունենալու իշխանափոխություն, որի մասին բոլորը այդքան խոսում էին, այսինքն համակարգ է փոխվելու Հայաստանում, այլևս չի լինի մի տարի հետո էլ նախագահ, եւ առաջի անգամ անկախ Հայաստանի պատմության մեջ ընտրվում է մի խորհրդան, որը որպես պետական ինստիտուտ իրենից վերև ոչ մի օրգան չունի։ Մենք կխոսենք դրա մասին, սակայն մենք քննարկենք մեր զրույցը Սպարտակ Սեյրանյանի հետ գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ Հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ եւ այդ կուսակցության համապետական ցուցակով առաջադրված Սպարտակ Սեյրանյանի հետ։ Սպարտակ, այնուամենայնիվ ձեր կուսակցության մեջ ես այսպիսի մի միտում եմ նկատում, որ կարծում է ձեր կուսակցությունը, որ խորհրդանական համակարգը մի համադարման է, մի այսպիսի միջոց է, որի միջոցով մեխանիկորեն առաջընթացը կապահովի։ Ես սխալվում եմ։ Չէ, մեր կուսակցության մեջ ոչ ոք նման մոտեցում չի ունեցել, որ որևէ համակարգ, տվյալ պարագայում խորհրդանական համակարգը, ինքը մեխանիկորեն լուծելու է բոլոր խնդիրները հասարակության մեջ։ Նման մեխանիզմ, նման մի ինչ-որ համակարգ, որևէ գործիք չկա ոչ միայն ընդհանրապես պետական կառավարման համակարգի համար վերցած, այդպիսի համադարման չկա թեկուզ
չգիտեմ, գյուղատնտեսությունը ոտքի կանգնեցնելու համար չկա մի օրենք, որ ասենք այս մի օրենքը կփոխենք ու մեխանիկորեն դրանից արդեն կբխի մնացած խնդիրները. Մենք ուղղակի համոզված ենք եղել եւ այդ համոզմունքը ոչ թե մեր ներքին, ասեմ, ծագրային կամ գաղափարական արժեքներից բխող համոզմունք է, այլ ուղղակի նայեք, տեսեք աշխարհի զարգացող Եվ ամենազարգացած երկրները, ես ի նկատի չունեմ զարգացման տակ միայն թվաբանական ցուցանիշները, չգիտեմ այնտեղ հնա եւ այլն, կամ եթե չէ սպառազինությունների քանակ եւ այլն, այն երկրները, որտեղ որ մարդիկ իրենց կոմֆորտ են զգում, որտեղ որ լավ են ապրում, որտեղ որ մարդու իրավունքները պաշտպանված են, որտեղ որ սոցիալական ընդհանուր ներդաշնակություն կա, հասարակական համերաշխություն կա, որտեղ մարդիկ կարող են արժանապատիվ կյանքով ապրել, դրանք գրեթե բոլորը այդ երկրների ճնշող մեծամասնությունը խորհրդարանական համակարգ ունեցող երկրներ են։ Եվ ես չեմ կարծում, որ հայերը եւ Հայաստանը համամարտկային ընդհանուր արժե համակարգից այնքան են տարբերվում, որ խորհրդարանական համակարգը մեր մոտ դրական ինչ-որ առաջընթաց չի ապահովելու։ Այդ կուսակցություն այդ երկրներում, որտեղ կոմֆորտ կա, կուսակցությունները շատ ավելի զարգացած են, քաղաքական համակարգը շատ ավելի զարգացած է։ Հիմա ռեյտինգային մարդիկ գնալու են կամ գնում են արդեն եւ ասում են ընտրողներին՝ դու կուսակցությունների հետ գործ չունես, ես ես կուսակցությունս, բայց դու դրա հետ գործ չունես, դու անձամբ ինձ ես զայնդ տալու։ Կա այդպիսի բան։ Աշուշտ կա, որովհետև տրամաբանական է, եթե առաջ խորհրդանական համակարգ չէր, ձեր նշած մեծամասնականներ, եթե դուք ուշադրություն դարձնեք, բոլոր մեծամասնական թեկնածուները Հայաստանի այս վերջին 20 քանի տարվա ընտրությունների ընթացքում յուրաքանչյուրը իր ընտրվելու տեղում շատ ավելի շատ ձայներ է ունեցել, քան այն կուսակցությունը, որի անունից ինքը առաջադրված է կամ որի նաև քարոշչությունը ինքը արել է։ Այն ժամանակ էլ մեծամասնականով անցնող падգամավորը հավանական ընտրողին ասում էր՝ դու ինձ ձայնը տուր որպես մեծամասնական։ Իսկ կուսակցական ցանկով ում ուզում ես տուր։ Ինչ է փոխվել հիմա։ Հիմա ասեմ ձեզ, խնդիրը ռեյտինգային եւ ոչ ռեյտինգայինով չչափենք միայն ամբողջ նոր ընտրական համակարգի փոփոխությունը։ Անձամբ իմ կարծիքով ռեյտինգային այս տարբերակը լավագույնը չէ։ Ես ավելի կգերադասեի, որ ռեյտինգային ընդամենը 1 ամբողջ հայաստանյան 1 տարածք լիներ, ոչ թե 13 տեղ դրվեին, որովհետեւ հիմա փաստորեն ռեյտինգային համակարգով ընտրություններին մասնակցում են մոտ, եթե չեմ սխալվում, 1500 կարգի անհատ, իսկ Հայաստանում հավատացնում եմ ձեզ, ոչ թե 1500, այլ 150 քաղաքական գործիչ էլ չկա։ Թող ներեն ինձ մյուսները։ Դուք ռեյտինգային, բայց մյուս խնդիրը, ինչու ենք մենք ի վերջոսը վրա դնում, որովհետև եթե մենք չանցնենք քաղաքական համակարգի ձևավորմանը զուտ քաղաքական ուժերի վրա շեշտադրում անելով, առաջինը թերություն երկու այնա, երկրորդ ավելի լավ, երրորդ ավելի լավ, այն բոլոր երկրները, որտեղ որ խորհրդարանական համակարգի եւ ձեր նշած եւ մարդիկ կուսակցությունները կայացել են, կայանալու ճանապարհներից մեկն էլ սա է։ Այստեղ էլ համադարման չի, որ մենք խորհրդարանական համակարգ հաստատեցինք ու միանգամից ամեն ինչ եղավ, ռեյտինգայինը վերացնենք, ամեն ինչ փոխվելու է։ Միանգամից չի լինելու, ընթացք է պետք, բայց այդ ընթացքը մի օր պետք է սկսվի։ Եվ ի վերջո դաշնակցության մեխը չէ, որ Հայաստանում քաղաքական կուսակցությունների ճնշող մեծամասնությունը ոչ միայն չի կայացել, այլև միտում չի դրսևորում կայանալու, բայց դանի չի բխում, որ քաղաքական ուժերը պետք է հրաժարվեն իշխանության քաղաքական մեխանիզմներով ձևավորումից։ Դուք ռեյտինգայինով դրեցիք բոլորիս կողմից շատ սիրված բժիշկ Արտավազ Սահակյանին։ Այո։ Նա քաղաքական գործիչ է։ Տվյալ պարագայում Արտավազ Սահակյանը իմ խորին համոզմամբ, դուք շատ լավ օրինակ բերեցիք, շատ ավելի քաղաքական մարդ է, քան որոշ կուսակցությունների ղեկավար մարմիններում նստած անհատները։ Չու, նա բարի մարդ է, լավ մասնագետ է, ոչ միայն տաղանդավոր մասնագետ է, բայց նա քաղաքական մարդ է։ Ես անպայմանորեն քաղաքական գործիչ չասեցի, քաղաքական մարդ է, որովհետև քաղաքական մարդը ինձ համար նա է, ով որ մտահոգվում է երկրի քաղաքական իրավիճակով, ով որ քաղաքական լուծումներով է տեսնում երկրի զարգացման տրամաբանությունը, ով ի վիճակի է իր մասնագիտության մեջ քաղաքական խնդիրներ առաջ քաշել,
այդ մարդը մեզ մոտ չի եկել առողջապահության միայն ինչ-որ գաղափարներով։ Այդ մարդը ունի լայն գաղափարներ, մոտեցումներ հասարակության կենսագործունեության ամենատարբեր ոլորտներում, բայց ամենակարևորը մարդը ինչու է ընտրել ի վերջո մեր ցուցակով գնալ խնդիրը, որովհետև ունի քաղաքական կողմնորոշում։ Տվյալ պարագայում կարևորը ինձ համար գոնե դա քաղաքական կողմնորոշումն է։ Ճիշտն ասած, առայժմ քաղաքական բանավեճ, ես նկատում եմ ձեր եւ Հայազգային կոնգրեսի միջև Արցախի շուրջ։ Մնացած բանավեճերը նման են Գուշակիր Մեղեդին ուրեմն հաղորդման. Ես կբարձրացնեմ ուրեմն աշխատավարձը 10 անգամ, ոչ, ես կբարձրացնեմ 20 անգամ, ով ավելի շատ։ Այս ոչ քաղաքական բանավեճը կշարունակվի ընտրապայքարի ժամանակ։ Գիտեք, երկու օր հետո նոր կմեկնարկի քաղաքական արդեն զուտ բունքարշական փուլը եւ կուսակցությունները հանդես կգան այս նախընտրական ծրագրերով կամ Հայաստանում ընդունված այդ տերմինով պլատֆորմներով եւ կարծում եմ, որ այդ ժամանակ շատ ավելի շատ հիմքեր կունենան քաղաքական ուժերի իրար հետ մրցակցելու, ոչ թե պայքարելու, ոչ թե ընտիր բաժակաճառերի ձեր նշած տրամաբանությամբ, այլ փաստարկված ինչ-որ ծրագրերով, գաղափարներով։ Բայց այստեղ միայն ես քաղաքական ուժերին չի, որ կմեղադրեի, գոյությունի նաև մյուս կողմը, որովհետև եթե հասարակության մի զգալի զանգված ասում է, որ ես ոչ ոքի չեմ հավատում, իսկ դուք ինձանից լավ գիտեք քաղաքականության մեջ, դա հստակ ձևակերպված նախադասություն է, մարդը, որը ոչ ոքի չի հավատում, պատրաստ է հավատալ առաջի պատահած սարիկա խաբեբային։ Մտավախությունս այն է, որ բոլոր այն մարդիկ, ովքեր որ ասում են, մենք ոչ ոքի չենք հավատում, մենք այս ընտրությունների նե չենք հավատում եւ այլն, չի բացառվում, որ հավատան ու խաֆեն առաջինիս պատած ստախոսից, որը առանց որևէ հիմքի մի օր կասի, որ Հայաստանը կարելի է ջերմուկով պահել, վաղը կհայտարարի, որ հնարավոր է աշխատավարձը սարքել, չգիտեմ, ամսական այսքան եւ այլն։ Այստեղ արդեն ամբողջ խնդիրը ոչ միայն հասարակական ընկալումն է, այլև քաղաքական դաշտի մյուս խաղացողները, քաղաքական դաշտի պիտի կարողանան ոչ միայն սեփական ծրագիրը ներկայացնել, այլև բանավեճերի քննարկումների ժամանակ հանրությանը ցույց տալ, թե ինչ խոստում առաջարկն է իրատեսական։ Բայց մի բան գոնե այս նախընտրական այս փուլում ես կարող եմ դրական մի բան առանձնացնել ինձ համար, որ կարծես թե փոխադարձ ցեխարցակումների ամեն ինչ դեռ արժևում է Սպարտակ։ Նու ես հույս ունենամ, որ դրան չի հասնի, որովհետև թողներ են ինձ բոլորը, բայց կարծում եմ, որ առանձնահատկություններից մեկն էլ այս խորհրդանական ընտրությունների նրանում է, որ հայոյ օղանից օղ ջարդող փշող քաղաքական ուժ քարոզաշավի մեջ չկա, բարեբախտաբար։ Ամեն ինչպես ասում են, հա, ձեր կուսակցությունը, հա, սովորաբար ընտրությունների ժամանակ ունի իր ընտրազանգվածը եւ հաստատ կներկայանա խորհրդանում, բայց այդ ընտրազանգվածը 10-15%-ից ավել չի լինում։ Հիմա եթե դուք ասեք, մենք գրավելու ենք ամբողջ խորհրդարանը, չգիտեմ, 55%-ը, ես ձեզ ճիշտ ասած չեմ հավատում։ Բայց ես նման բան չեմ էլ ասի, որ դուք հավատաք կամ չհավատաք, մենք ունենք մեր կայուն ընտրազանգվածը, որը միշտ մեր կողքին է, որը չի տրվի ոչ կաշառքի, ոչ լծակների գայթակղության, ոչ սպառնալիքների եւ այլն։ Այսինքն դա որոշակի ընտրազանգված է եւ դա մենք կարծում ենք մեր ամենամեծ հարստությունն է որպես գաղափարախոսություն ունեցող քաղաքական ուժի, որ մենք ձևավորել ենք հանրության մեջ այն հատվածը, որը հավատում է մեր ազգային սոցիալիստական գաղափարներին եւ մոտեցումներին։ Անշուշտ ցանկացած քաղաքական ուժ փորձում է իր ունեցած այդ կայուն ընտրազանգվածին ավելացնել նոր շերտեր, նոր մարդկանց, իսկ դա պահանջում է, այո, մի քանի կարևոր աշխատանք։ Առաջինը ծրագրերտ ու մոտեցումները իրատեսական լինեն, երբևէ չխափես, խոստումներ չտաս այնպիսի, որպիսի ընտրություններից հետո անկախ նայից հաղթում ես թե չես հաղթում, քանի տոկոս ես ունենում, ընտրողի աչքերի մեջ կարողանաս նայել, որ դու իրեն չես խափել։ Ոչինչ թող ինքը քեզ չքվեարկի, բայց դու իրեն խափած չես լինի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ, այդ կուսակցության համապետական ցուցակով առաջադրված Սպարտակ Սեյրանյան, վերջում հիշեցնեմ, որ Սպարտակ Սեյրանյանը հույդա ցուցակում 9-րդ տեղում է, իսկ ցուցակի առաջին 3 տեղերում են Արմեն Ռուստամյանը, Աղվան Վարդանյանը եւ Դավիթ Լոքյանը։ Կիրակի օրը, ինչպես արդեն ասացինք, պաշտոնապես սկսվում է քարոշությունը, իսկ մենք կհանդիպենք հեռանկարում 2 շաբթի օրը։ Ստեսյուն։
Thank you.